Աշխարհի վերջին փոխարինում է ժամանակների վերջը։ Առաջին քաղաքակրթությունը կոչվում է, ասենք, հրեշտակակերպներ կամ աներևույթ, հա, օդեղեններ։ Երկրորդ քաղաքակրթությունը նույնպես եղել է, դրանք կոչվում էին ջրեղեններ կամ ջրածիններ կամ քրտնածիններ։ Լեմուրական քաղաքակրթության սկզբում նոր այդ Աստծո սերմը ներմուծվել է մարդու մեջ։ Ընդամենը տեղում կարման կտրելու համար պետք է վերաբերմունքը փոխել ամեն ինչի նկատմամբ, այն ինչ որ մեզ հետ ընթացքում կատարվում է։ Ատելությունը փոխում ենք սիրով ու այդ կարման վերանում է։ Սերը, միայն սերը կամոքի աշխարհը։ Շնորհակալ եմ, Արև ջան։ Լցվեք սիրով ու ուրախությամբ։ Եվ այդ խավարը դարձրեք դեպի լույսը։ Հիմա արդեն կոնաձև գեղձի էներգետիկ կենտրոնն է կարևոր, մեր հիպոֆիզը եւ սրտի կենտրոնը։ Այս երեքը իրար միացնելուց հետո մենք ստանում ենք հրաշալի արդյունք։ Աստված, որ արարիչը, որ մեզ ստեղծեց, նա ցանկացավ, որ մենք հետաքրքիր լինենք, որ յուրաքանչյուրս ոգևորիչ մի հատ աստղ լինենք մեր շրջապատի, մեր կողքինների եւ վերջապես ամբողջ մոլորակի համար։ Այդ մերկաբան, երկու փոքր մերկաբաներ կան նաև մեր գլխում, հա, որոնցից մեկը հենց կապում է այդ աջնան ու մեր աչքերը, կոպիտ ասած, առանց էգո մենք այս ֆիզիկական տարածքում անելու բան չունենք, էլի, հա, էգոն մեր խաբուսիկ եսն է։